թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, հայրը, որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Այսօր սիրելի քույրեր եւ սիրելի եղբայրներ, պետք է խոսենք Աստծո Սուրբ Գրքում գրված մի քանի մկրտության հետ կապված խորհրդապատկերների մասին, բայց մինչև մկրտության խորհրդապատկերներին անցնելը կուզենայի որպես նախաբան ընթերցել այսօրվա նյութը, որ եկեղեցին առաջարկում է մեզ, մեր Սուրբ առաքելական մայր եկեղեցին, այդ նյութը Եսայի մարգարեությունն է 5-րդ գլխից։ Հարքորը վրդում Սուրբ Հոգուն, ամեն։ Եսայի մարգարեություն 5-րդ գլուխ։ Այժմ իմ շատ սիրելու համար երգելու եմ իմ սիրելու երգն ու իր այգու մասին։ Իմ շատ սիրելին մի այգի ուներ, մի խիստ պտղաբեր բլրի վրա։ Եվ նա ցանկապատեց այն, քարերը հանեց միջից և այնտեղ ամենաանտիր որդը տնկեց։ Մեջտեղում մի աշտարակ կառուցեց ու նաև մի հնձան խորեց նրա մեջ և սպասեց, որ խաղող տա, բայց ազող տվեց։ Եվ հիմա, ով Երուսաղեմի բնակիչներ և Հուդայի մարդիկ, եկեք դա տանենք իմ և իմ այգու միջև։ Ուրիշ ինչ կարելի էր անել իմ այգուն, որ ես չարեցի նրա համար։ Երբ սպասում էի, որ խաղող բերի, ինչու ազող տվեց։ Եվ հիմա ձեզ հայտնեմ, թե ինչ եմ անելու իմ այգուն։ Քանդելու եմ նրա ցանկապատը, որպեսի արոտատեղ դառնա, և քարուքանդ եմ անելու նրա պատերը, որպեսի ոտքի կոխան լինի այն։ Խոպան եմ թողնելու այն, չպտի ետվի, չպտի փորվի, ցախ ու փուշ պիտի բուսնի։ Իսկ ամպերին պատվիրելու եմ, որ դրա վրա անձրև չտեղան, քանի որ զորաս տիրոջ այգին Իսրայելի տունն է, և Հուդայի մարդիկ նրա հաճելի տունկը։ Նա սպասում էր իրավունքի և ահա արյունահեղություն, արդարության և ահա աղաղակ։ Վայ նրանց, որ տունը տանն են կցում, արտը արտին են միացնում, մինչև որ այլևս տեղ չլինի և միայն իրենք բնակվեն երկրի մեջ։ Զորածներն իմ ականջին ասաց, իրոք շատ տներ ավերակ են դառնալու, մեծ ու գեղեցիկ տներ առանց բնակչի։ Այո, 10 լծվարայգին մեկ մար պիտի տա, և մեկ քորձ սերմը մեկ արդու պիտի տա։ Վայ նրանց, որ առավոտյան վաղ արթնանում են, որպեսի օղու ետևից ընկնեն, և շարունակում են մինչև գիշեր, մինչև գինին նրանց բորբոքի։ Քնար ու տավիղ, թմբուկ ու սրինք, և գինի կա նրանց խնջույքներում, բայց տիրոջ գործին ուշադրություն չեն դարձնում, և նրա ձեռքի կատարածները չեն տեսնում։ Իմ ժողովուրդը գերության է մատնվել, գիտելիք չունենալու պատճառով, նրա հարգարժան մարդիկ քաղցած են, իսկ բազմությունը տոչորվում է ծարավից։ Սենց հատվածներ կան Սուրբ Գրքում, որ ոչ հաճախ են մեջ բերվում, քիչ են կարդում, որովհետև վախենալու է։ Եվ որ կարդում ենք այսպեսի հատվածները, սարսափում ենք, ասում ենք, նյուժելի Աստված հիմա այս խոսքը կատարելու է մեր վրա, նյուժելի մեր ազգն էլ ա ոչնչանալու։ Միթե արդյոք այս դաժան հարվածները, որ գրված այս խոսքի մեջ, մեր վրա էլ են գալու։ Եվ աշխատում ենք, շրջանցենք, քարոզիչները աշխատում են Աստծո խոստումները մենակ քարոզել, թե ինչքան լավ ալինելու և այլն, բայց Աստծո խոսքը հատվածաբար չի, Աստծո խոսքը մեկ մի բան ա, մեկ ընդհանուր խոսք ա, և ամբողջության մեջ պետք է ընկալել Աստծո խոսքը։ Երեք մեր Սուրբ եկեղեցին տոնում էր Սուրբ Գրիգոր Լուսավորչի, նրա որդիների, թոռների, ուրեմն տոնը, հիշատակը։ Ահա այստեղ Եսայի մարգարեն Աստծո անունից ասում է, որ Եսայի մարգարեն Աստծո անունից, Աստծո որդու Հիսուս Քրիստոսի անունից ասում է, որ ես ընտիր այգի տնկեցի, խաղողի այգի տնկեցի, բայց
այդպես ամեն բան ինչ որ պետք էր անելու արեցի, ցանկապատ արեցի եւ այլն, աշտարակ սարքեցի, բայց խաղողի փոխարեն դառը պտուղ, ազող, այսպես թթու մի բան տվեց։ Եվ որպեսի մարդիկ չասեն, մենք չենք հասկանում ինչի մասն է խոսքը, ես այի մարգարեն բացում ա այս առակը եւ ասում ա Իսրայելի տունն ա այդ այգին, Հուդայի մարդիկ են, որոնք պետք ա արդարություն անեին, բայց որոնք պետք ա հոգեվոր լինեին, բայց մատերիալիստ են, ես էլ ես թարգմանում եմ մեր այսօրվա բարբառով, որոնք պետք ա հոգեվոր լինեին, բայց մարմնավոր են, տունը տան վրա են ավելացնում, այսինքն ես հոգսերը, իրանց ամբողջ հոգսերը, եկեղեցու ամբողջ հոգսը, եկեղեցու անդամների ամբողջ հոգսը այս երկրի վրա հաջողություն, ֆինանսական հաջողություն, կարիերա, մատերիալ, ոչ թե այս բաները վատ են, այլ այս եկեղեցին, որ առաջի հերթին պետքա ուրեմն մտածի երկնքի արքայության մասին, առաջի հերթին, երկրորդ հերթին, երրորդ հերթին մտածում է այս երկրի վրա հաջողություն գտնելու մասին, դրա համար էլ այս երկրի վրա ասում է հաջողություն չեք գտնելու, դրա համար էլ կործանվելու է, դրա համար էլ իսկ այս երկրի վրա հաջողությունը, գիտեք, այս երկիրը սատանայի իշխանության տակ է եւ սատանան իր օրենքներն է դրել այս երկրի վրա եւ մարդիկ շատ լավ գիտեն այդ օրենքները, ասում են լավություն անողի գլուխը ծակա, չէ, մի աշկտ կանեն, ես ինչ ես բան, աշկտ դուրս գա վերջ, չանդը դուրս չգա, ասես բաներ կա եւ այս օրենքները որ կա, այս օրենքներով է պետք ապրես, եթե ուզում ես հարստանաս, հարստանաս եւ հաջողություն գտնես այս երկրի վրա եւ այդպես էլ լինում է, մարդիկ այդ թե ուր ինչ նպատակ ես դու գնում, այդ նպատակը համապատասխան ճանապարհն ունի, Հիսուս ասում է ես եմ ճանապարհը, երկնքի արքայություն գնալու, մենք եթե ուզում ենք մեր արքայությունը այստեղ լինի, մենք այդ ճանապարհով կգնանք, ոչ թե Հիսուսի ասած, ահա այս սարսափելի տեղերից մեկն է նաև Երեմիա մարգարեի ամբողջ գիրքը, 2000 թվականներին ֆիլմերի շարան էին նկարել, չեմ հիշում, Եվրոպացիք էին, իտալացիք էին, թե ամերիկացիք էին, էական չի, մի խոսքով Արտասամանյան այսպես բան էր, կոչվում էր Բիբլիա, Աստվածաշունչ, եւ այդպես Աբրահամի կյանքն էին նկարել, Դավիթի, Սողոմոնի, այսպես, չէ, Աստվածաշնչյան այս հերոսների կյանքերն էին նկարել, միջին մակարդակի ֆիլմ էր, բայց մեկը շատ լավն էր, դա Երեմիա Մարգարեի մասին ֆիլմ էր, որ շատ ընտիր ֆիլմ էր, եւ Երեմիա Մարգարեի մասին ֆիլմը ինչով էր ընտիր, որ այսպես էս նկարողները կարծես, չգիտեմ, Աստծո Սուրբ Հոգին էր իրանց օգնել, թե իրանք իրոք ընկալել էին ինչի մասին է խոսքը, եւ այդպես էլ նկարել էին, որ ամբողջ Իսրայելը մտածում էր, որ շատ լավ է Աստծո տաճարը, մարդիկ միշտ գնում են եկեղեցի, միշտ Աստծուն պաշտում են այնպես, ինչպես Աստված դրել է, արտաքնապաշտության մասին է խոսքը, արտաքին ձևերը լրիվ ճիշտ ձևով են պահում իրանց, ձեռները, ոտերը, շարժումները ճիշտ պահին գնում են, ճիշտ ձևով, այսպես կարծես թե արտաքինով Աստծո պատվիրանները կատարում են, եւ սպասում են, որ Աստված մեծ օրհնություն պիտի տա, եւ այդ ազգը, Իսրայելի ազգը, որպես Յահվեի, այսպես հավատարիմ ժողովուրդ, ընտրյալ ժողովուրդ, պետք է մեծ օրհնություններ վայելի, եւ բոլորը այսպես սպասումները այսպեսին էր։ Մեկ էլ Երեմիա Մարգարեն դուրս է գալի, ասում է կործանվելու եք, Բաբելոնը ձեզ գրավելու է, ձեզ սպանելու է, ձեզ գերի են տանելու, մարդիկ նայում են իրենց հասկացած Աստված պաշտությանը, նայում են Երեմիայի ասածներին, ասում են ես Երեմիան հաստատ շպիոն է Բաբելոնի կողմից դրված, ես Երեմիան հաստատ մեզի ուզում է մեր թուլացնի, որ մենք վախենանք, մենք չէ որ ճիշտ ձևով ենք եկեղեցին ճիշտ աշխատում է, հավատացյալները գնում են, այսօրվա թարգմանված բառերով ասեմ, մոմերը վառում են, պատարագի են մասնակցում, չէ որ բանա, լսում են Աստծո խոսքը, կարդում են, ես ինչ ասում ես Մարգարեն, եւ չէին ընդունում, բայց ցավոք սրտի այդպես էլ եղավ, որովհետեւ մարդ Աստված դրսերի բաներին չի նայում, Աստված մարդկանց սրտերին է նայում, Աստված մարդկանց ներքին կյանքին է նայում, ոչ թե արտաքնապաշտության, արտաքինով կարաս կողքինիդ խապես, ես իմում խապես բան, բայց ներսդ ինչ որ կա, Աստված նայում է մեր սրտին, նայում է մեր հոգու եւ մեր հոգեվոր վիճակին, եւ Երեմիան Աստուց պատգամ ուներ այդ ժողովրդին, որ ապաշխարեն, որ դարձի գան, որ չկործանվեն, բայց չլսեցին, բայց արհամարեցին եւ կործանվեցին,
Եվ աշխարհը եկավ, Բաբելոնը եկավ, գրավեց, կոտորեց, իրանք մտածում էին, մենք հավատա, մենք ճշմարիտ Աստծուն ենք պաշտում, ինչի պետք է Հեթանոսը գա ինձ գրավի, հնարավոր չի, բայց Հեթանոսը եկավ և գրավեց, և ինչ եղավ, ոնց երևաց, հետո ընդեղ Եզեկիելի մարգարեությունը կա, թե ոնց էին գնում պաշտում, բայց գաղտնի, որ կուրքեր էին պաշտում և այլ և այլ, հիմա ես շատ չեմ խորանա այդ թեմաների մեջ, բայց Երեմիայի մարգարեության մեջ մի հետաքրքիր ցավալի դրվագել կա, որ Բաբելոնը երբ որ գալիս է, կոտորում է արյունահեղությունը և բոլորին կշմատանում է, և Սովիեն մատնվում, բան շատ նման է էլի այսօրվա մեր երկրի Արցախի այս վիճակներից, սովամահ են լինում և այլն, բայց դարձի չեն գալի, չեն ապաշխարում, մինչև վերջ իրանք իրանց ուզածով են ապրում, և երբ որ այս կոտորածը լինում է, մի փոքր հատված է մնում, և Երեմիային ասում են, ասա ինչ անենք, տեսնում են, որ Երեմիայի ասածները բոլորը կատարվեց էլի, մնացած մարգարեների, իրենց քահանաների, բաների ասածները չկատարվեց, Երեմիայի ասածը կատարվեց, հավատում են Երեմիան, որ Աստծուց էր, և հարցնում են, ասում են, ինչ անենք, ուզում են գնանք Եգիպտոս, ասում Աստծուն աղոտ քանում, Աստծուն աղոտ քանում, և Աստված ասում է, թո Եգիպտոս չգնան, թո մնան այդտեղ։ Երեմիան հարցնում է սրանց, ասում է, երբ որ ինչ որ ես ձեզ ասեմ Աստծուց կանեք, ամբողջ ժողովուրդը երթվում է այդ մնացորդը, ասում է, երթվում ենք, կանենք, ինչ որ Աստված մեզ ասի կանենք, ասում է, Եգիպտոս մի գնացեք, մնացեք ստեղ, այս ինչ ես ասում, վեր են կանում, սաղ քշում են դեպի Եգիպտոս, Երեմիային էլ զորով հետը տանում են և այդ ճանապարհին սպանում են։ Սա ցույց է տալիս, որ մարդկանց սիրտը Աստծո հետ չէր, սա ցույց է տալիս, որ Աստծո դեմ էին, ահա այսպես ինչի ես հիշատակեցի Գրիգոր Լուսավորչի և իր զավակն, հիմա տեսեք ինչ է ասում Տեր Աստվածը։ Այգի տնկեց, խիստ պտղաբեր բլրի վրա, ցանկապատեց, քարերը հանեց միջից, ցանկապատեց, այսինքն որպեսզի այդ գազանները, բաները չգան, սա Աստծո պատվիրանները, հրահանգներն են, որ ցանկապատում են մեր եկեղեցու կյանքը, որպեսզի դրսի ես դիվային զորությունները, բաները չգան, մեջտեղում աշտարակ կառուցեց, հնձան փորեց նրա մի խոսքով ամեն, և ստեղ էս է բանանը ամենա ցավալին, ուր ասում է, ուրիշ ինչ կարելի էր անել իմ այգում, որ ես չարեցի նրա համար, բայց սպասում էի, որ խաղող բերի, ինչու ազող տվեց, հիմա Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, իր թոռները, ծորները, իր զավակները, ել ինչ պտի անեին, որ չարեցին մեզ համար, ամենաանտիր, ամենաճշգրիտ հոգևոր կյանքը ապրեց, թե Լուսավորիչը, թե իր զավակները, ամենաճշգրիտ Աստծո դավանությունը, վարդապետությունը բերեցին մեզ, փոխանցեցին, նրանց կյանքով ապացուցեցին, որ դա ճիշտ է, ինչ պետք անեին, բայց ինչի մեր ժողովուրդը ուրեմն այսպես գնաց, այս ճանապարհով գնաց, ինչի, ինչպես ասում է 80 Սաղմոսը, վայրի խոզը, անտարի խոզը ապականեց, քանդեց այդ այգին, մտավ, ավերեց, ինչի աղվեսները մտան այգին, ավերեցին, սա այգու տերերի հարցնա, մենք մտածում ենք դրսի աշխարի մասին, մտածում ենք դրսում եղող ժողովրդի մասին, բայց Աստծո խոսքը նախ և առաջ և հիմնականում Աստծո խոսքը դիմում է Աստծո ժողովրդին, եթե մենք այստեղ նստածներս մեզ հավատացել ենք համարում, պետք չի մտածել դրսինների մասին, մենք ենք ավերել այդ այգին, մենք ենք ավերել, մենք որպես Երուսաղեմ, որպես Իսրայելի ժողովուրդ, որպես Աստծո ժողովուրդ, որպես քրիստոնյաներ, այսօրվա ժամանակակից բանով ասած, մենք որպես քրիստոնյաներ ինքներս ենք այդ բանը, ազոխը տվել, դրա համար էլ մարդիկ մեր տված պտուղները ուտում են, ատամները թափում են, մեզ որպես քրիստոնյաներ նայելով հեռանում են Աստծուց, մենք այս մեր արտաքնապաշտությունով, այս երկրի վրա մարմնավոր ձևով ապրելով, մատերիալիստ լինելով փոխանակ հոգևոր լինենք, ահա այսպես է, և մենք նույն դիրքն ենք գրավում, մենք ասում ենք, մենք ճիշտ հավատացել ենք, մենք լավ հավատացել ենք, Աստված պետք է մեզ օրհնի, անպայման պետք է մեզ օրհնի, և երբ որ մեկը այսպեսի բանը ասում մեզ, դառնում է մեր թշնամի, որ Պողոս Առաքել ասում էր, ճշմարտություն ասելով ձեր թշնամին դառա, հա դառավ, բայց ինչ դիաներ, երբ որ մենք ճշմարտությունն ենք լսում,
մենք թշնամի ենք դառնում այդ ճշմարտությանը, որտեղ մեր մտածածին չի համընկնում։ Եսի նախաբանն էր քարոզի, հիմա անցնենք բուն քարոզին, որ կոչվում էր մկրտության խորհրդապատկերները։ Առաջի խորհրդապատկերը, որ ես դուրս եմ նշել եմ այսպես բանի Սուրբ գրքից, սա ջրեղեղի պատմությունն է։ Ջրեղեղով հին աշխարհը վերացավ և նոր մարդկություն ստեղծվեց։ Ահա, սա մի խորհուրդ էր, որ երբ որ մենք մկրտվում ենք, հները անցնում են, ամեն բան վերանում է և նոր մարդկություն է դուրս գալիս, նոր մարդ է ծնվում։ Ավազանը եկեղեցու կոչվում է բան, արգանդ, գիտեք, չէ՞։ Այսինքն մենք մտնում ենք այդտեղ, հին մարդը իր ամեն ինչերով բան, այսպես վերանում է և նոր մարդ է ծնվում, նոր մարդկություն է ծնվում եկեղեցու մեջ։ Եկեղեցու անդամը պետք է լրիվ նոր մարդ լինի, հինը պետք է թողնի։ Եվ ահա Պետրոս առաքյալը խոսում է ջրեղերի մասին, Ապետրոս 3:21. Վերևից կարդանք, երբ որ Հիսուսը գնաց և քարոզեց դժոխքում եղող հոգիներին, Պետրոս առաքյալը ասում է, որով նույնպես գնաց և քարոզեց բանտում եղող հոգիներին, որոնք մի ժամանակ անհնազանդ էին, ում Աստված իր երկայնամտությամբ համբերում էր Նոյի օրերին, երբ տապանն էր պատրաստվում, որի մեջ քչերը, այսինքն 8 հոգի փրկվեցին ջրով, հիմա էլ մեզ փրկում է ըստ նույն պատկերի, տեսեք, Պետրոս առաքյալը ասում է, այդ ջրեղեղը և այդ փրկությունը պատկեր էր, ոչ թե չէր եղել, եղել էր, բայց դա նաև պատկեր էր, խորհրդապատկեր էր իսկական փրկության, իսկական ուրեմն ջրով փրկության։ Հիմա էլ փրկում ես նույն պատկերի, այսինքն մկրտության, որ ոչ թե մարմնավորի աղտից ազատվելն է, այլ բարի խղճմտանքի վկայությունն է առաստված Հիսուս Քրիստոսի հարության միջոցով, որ երկին գնաց և Աստծո աշկողնում է իրեն հնազանդեցնելով հրեշտակներին, իշխանությունները և զորությունները։ Պետրոս առաքյալը այստեղ ասում է, որ ինչպես ջրեղեղի ժամանակ մեղքը, մեղավոր մարդկությունը բանը վերացավ և շատ քչերը փրկվեցին, ահա մկրտությունն էլ այսպես է։ Պետք է մեր մեջի, ասում է, հիմա ես ասում եմ ոչ թե մարմնի համար, այլ խոսում եմ հոգու համար, ասում է Պետրոս առաքյալը, մեր հոգու խշմտանքը, մեր հոգու չար ուժերը, բաները, դիվային այդ բաները, որոնք հնազանդրել էինք մեր ազատ կամքով, պետք է վերանա, պետք է մաքրվի և մենք նոր այսպես փրկված ժողովուրդ պետք է լինենք։ Ուրեմն ջրեղեղի պատկերը մեզ սովորեցնում է մի բան, որ մենք պետք է մեռնենք մկրտության ժամանակ, պետք է մեռնենք և հարություն առնենք որպես նոր մարդիկ, նոր արարածներ Աստծո համար, Քրիստոսի համար, որը հիմա բարձրացել է երկինք, նստել է հոր աջ կողմը և սպասում է մեզ, բարեխոսություն անում մեզ և բոլոր իշխանությունները, բոլոր ուրեմն հրեշտակները, զորությունները հնազանդ են իրան։ Երկրորդ խորհրդապատկերը, որ մկրտության խորհրդապատկերն է Սուրբ գրքից, սա հորդանան գետն է։ Հորդանան գետ նշանակում է մահվան գետ։ Եվ ինչպես Հեսուն անցավ հորդանանով Իսրայել ժողովրդի հետ, ահա այսպես սա խորհրդապատկեր էր, որ մկրտության ժամանակ երեխան, որ մտնում է այդ մահվան մեջ Քրիստոսի հետ, հետո հարություն առնում և ժառանգում է ավետյաց երկիրը, խոստացված երկիրը, Քանանի երկիրը։ Հեսուն մինչև հորդանանը չանցներ, չէր կարող մտներ Քանանի երկիր, անպայման պետք է անցնեին։ Անցան այդ հորդանանը ամբողջ Իսրայելի ժողովրդով և մտան Քանանի երկիրը։ Հորդանանի հետ կապված մեկ բան եմ ուզում հիշեցնեմ ձեզ, սա Նեհեմյան ասորու պատմությունն էր, երբ որ Նեհեմյանը եկավ և բորոտ էր և պետք է մաքրվեր, պետք է բժշկվեր, Եղիսեն ասեց Նեհեմյային, գնա բան, Հորդանան 7 անգամ լվացվի և կմաքրվես։ Եվ տեսնում ենք, երբ որ Նեհեմյանը լսեց,
լվացվեց, որոտությունը գնաց, ամբողջ մեղքերը, որոնք մեր եկեղեցինը սովորեցնում է մեզ, որ ամբողջ մեղքերը այդ 7 մեղքերից են կախված, որոնք ոչ են մահացու մեղքեր, չէ, մենք խոստովանության ժամանակ, պատարակից առաջ խոստովանության ժամանակ այդ 7 մեղքերը խոստովանում ենք, մնացած մեղքերի հետ, այդ բայց այդ 7-ը կոչվում է մահացու մեղքեր, որովհետև մնացած բոլոր մեղքերը հասկանալի ձևով ծնվում են այս մեղքերից, այս 7 մեղքերից, դրա համար 7 անգամ Նեհեմանը լվացվեց, այսինքն հիմնական մեղքերից, եթե մենք ազատագրվենք այդ մահացու մեղքերից, մնացած մեղքերից շատ ավելի հեշտ կազատագրվենք, սա էլ է խորհուրդներ մկրտության, որ դանան գետը, ջրեղեղը, որ դանան գետը։ Հաջորդ նյութը, որ կարդանք միասին, սա կարմիր ծովն է, կարմիր ծովը որպես խորհրդապատկեր մկրտության։ Կորինթացիներին ուղված առաջի թղթում Սուրբ Պողոս առաքյալը այսպեսի խոսքեր ունի. Կորինթացիներին 10-րդ գլխի 1-ից 12 տները կարդանք. Չեմ ուզում, որ չիմանաք, եղբայրներ, թե մեր հայրերը բոլորն էլ անպիտակ էին և բոլորն էլ ծովի միջով անցան, և բոլորն էլ, ուշադիր լսեք, Մովսեսով մկրտվեցին անպի և ծովի մեջ, տեսնում եք, որ սա խորհրդապատկեր էր կարմիր ծովը, բոլորն էլ նույն հոգևոր կերակուրը կերան, այն հոգևոր կերակուրն այր, որ այդ ջայրից ուտում էին, սա էլ հաղորդության խորհրդապատկերն էր, էլի, բայց հիմա մենք խոսում ենք մկրտությունից, և բոլորն էլ նույն հոգևոր կերակուրը կերան, և բոլորն էլ նույն հոգևոր ըմպելիքից խմեցին, որովհետև խմեցին այն հոգևոր վեմից, որ հետևում էր նրանց, և այդ վեմը Քրիստոսն էր, բայց Աստված նրանցից շատերին չհավանեց, դրա համար էլ անապատում կործանվեցին, և այս ամենը օրինակ եղավ մեզ համար, որ մենք չար բաների ցանկացողներ չլինենք, ինչպես նրանք ցանկացան, ոչ էլ կռապաշ լինենք, ինչպես նրանցից ոմանք, ինչպես գրված է, ժողովուրդը նստեց ուտելու և խմելու և ելան պարելու, ոչ էլ բռնկություն անենք, ինչպես նրանցից ոմանք արեցին, և մեկ օրում 23,000 հոգի ընկան, ոչ էլ Քրիստոսին փորձենք, ինչպես նրանցից ոմանք փորձվեցին և օձերից կործանվեցին, ոչ էլ տրտընջանք, ինչպես նրանցից ոմանք տրտընջացին և կործանիչի ձեռքով կործանվեցին, և այս ամենը նրանց պատահեց որպես օրինակ և որպես խրատ, գրի են առնված մեզ համար, որոնց վրա աշխարհի վերջը հասավ, ուստի ով կարծում է, թե կանգնած է, թող զգուշանա, որ վայր չընկնի։ Ահա այս բոլոր բաները, որ կատարվեցին Մովսեսի հետ, Իսրայելի հետ, հատուկ գրվեցին որպես օրինակ, ում համար, մեզ համար, ասում է, մենք նո՞վ ենք, կորինթացիների եկեղեցին, մեզնից շատ ավելի ընտիր հավատացյալներ, հավատացնում եմ ձեզ, և իրանց համար, Պողոս առաքյալը ասում է, ձեզ համար, մեզ համար, դա մեզ ասում է, Պողոս ինքը իր համար էլ ասում, ասում է, մեզ համար օրինակ, սա մեզ համար է, սիրելի ժողովուրդ, օրինակ, որովհետև մենք էլ կարող ենք մկրտված լինենք, մենք էլ կարող ենք ճանապարհ քայլենք, ինչ-որ պահ հասնենք, բայց դրանից ավել չգնանք, նպատակը հոգարմիր ծովը անցնելը չէր, հոգանապատը անապատում քայլելը չէր, նպատակը ավետյաց երկիր մտնելն էր, չմտան, երկու հոգի մտան ընդամենը, այդ ամբողջ միլիոն ու կես ժողովրդից, ահա այսպես էլ կարա մեր հետ լինի, սա օրինակ է գրվել, որ ոչ թե որ մենք վախենանք և բան անենք, խառնվենք իրար, այլ որ վախենանք և հետ կանգնենք մեղքից, վախենանք, որ կարող կանգնած ենք, մեզ թվում է, թե մենք կանգնած ենք, բայց միգուցե ընկած ենք, սա մեզ համար օրինակ է, մեզ փրկություն լինելու համար, այս դժվար հատվածները, որ կարդացինք Աստծո խոսքից, օրինակներ են մեզ համար, որ մենք մեր փրկությունը չկորցնենք, Աստված իր սիրով այս օրինակները տվել է մեզ, առաքյալներն էլ սիրով մեկնել են այս ամեն ինչը, որ մենք օգտվենք և փրկվենք, չասենք մեր մտքում, թե ես առաջի քրիստոնյա ազգն եմ, ես ընտիր եկեղեցի ունեմ, հայր ունեմ լուսավորիչ, ասենց մտածենք ու գնանք կործանվենք, շատ հնարավոր է, որ և ցավոք սրտի տեսնում, որ այսօր այսպես էլ լինում է, մենք որպես հավատացյալներ չենք կարողանում այս ճանապարհը ճիշտ ձևով անցնել, մեկս մյուսի վրա բան ենք անում, խնդիրներ ունենք, թեմաներ ունենք մեր մեջ, որը Աստված ուրեմն ճիշտ չի համարում, այս
մեկ հատվածը պետք է կարդայի կարմիր ծովի հատվածից, մոռացա, հիմա կարդամ, Միքայի մարգարեությունն ասա. Միքայի մարգարեություն 7:19. Պիտի դառնա ու գթամես, պիտի ոտնատակ անի մեր անօրենությունները, ծովի խորքերն ես նետելու նրանց բոլոր մեղքերը։ Տեսեք, ասում է, որ ծովի խորքերը պետք է նետես նրանց բոլոր մեղքերը, այսինքն է ծովից որ անցան Իսրայելի ժողովուրդը, պետք է արդեն այսպես բոլոր մեղքերը թողեին այդ ծովում և անցնեին, բայց տեսնում ենք, որ այդպես չեղավ, ցավոք սրտի իրանց մեղքերը իրանց հետ տարան, և սա շատ նման է մեկ ուրիշ պատկերի, որ հիմա կկարդամ, կամ չեմ կարդա, ձեզ կհիշացնեմ, քանի որ կան ժամանակ շատ չունենք, բոլորը ձեզ պատմությունը շատ լավ գիտեք, երբ որ Հիսուսը գնաց ծովեզերք, Գալիլեայի ծովեզերքը, այդտեղ խոզեր էին արածացնում և դիվահար բերեցին, և նա դիվահարին, երբ որ բժշկեց, թևերը աղաչում էին, ողորմություն էին խնդրում, ասում էին ինչ կլնի, մի կործանի, թույլ դուր մտնենք այդ խոզերի մեջ, հիշում եք, չես պատմությունը, և Հիսուսը թույլ տվեց, և մտան այդ խոզերի մեջ, և խոզերը ամբողջ այս խոզերի երամակը վազեց և գցեց իրան ջուրը, ծովի հատակը, ճիշտ ծայլ խորհրդապատկեր էր մկրտության, մկրտության բանաձևի մեջ ասում է, չէ, ազատվել մեղքերից, դևերից, չէ, ծառայել Աստծուն, ահա այս մարդը դևերից ազատագրվեց, և մտան խոզերի մեջ, և խոզերը գնացին և բան եղան, ծովի հատակը կործանվեցին, ահա մենք մեր մեղքերը պետք է ծովի հատակում կործանենք, ինչ է մեզ խոզի օրինակը բանանել, որովհետև կարդացինք 80-րդ սաղմոսում, ասում է, վայրի խոզը, անտարի խոզը եկավ և ցանկապատը քանդեց, ասում է, այս մարդիկ դուրս եկան և քչերը մտան, ինչի, որովհետև նույն Պետրոս առաքյալը ասում է, որ խոզին լվում են, վազում են նորից ցեխի մեջ, այդպես չլինենք, ասում է, ինչ ասա նշանակում, նշանակում է, երբ որ դու լվացվեցիր, մաքրվեցիր, քո հին խասյատները, որ այսպես ճակերտավոր խոզ անվանենք, խոզություն, քո այդ հին խասյատները, հին մեղքերը, կեղտոտ բաները թող, թող այդ ծովի հատակում խորտակվի, կործանվի, և այս դիվահարը, որ լիքը դևեր ուներ, այս խոզերի մեջ մտան կործանվեցին, ահա տեսնում ենք, որ Հիսուսին հետևորդ դարձավ և ամբողջ այդ երկիրը ավետարանեց, և հաջորդ անգամ, երբ որ Հիսուսը եկավ, ուրեմն բոլորը մոտեցան և լսում էին նրա քարոզը, այդ անգամ վախեցան, քշեցին Հիսուսին, բայց այդ մարդը, որ Հիսուսը թողեց այդտեղ, բոլորին քարոզեց, մենակ իր տեսքը քարոզում էր, էլի, որ Հիսուսը իրան փրկել այդ դևերից, և մյուս անգամ, որ Հիսուսը եկավ, մեծ ավետարանչություն էր եղել այդ հատվածում, և քանի որ այս մարդը ազատագրվել էր իր մեղքերից, եթե մենք էլ ազատագրվենք, մեր խոզերին այսպես քշենք ծովի հատակը մկրտության այդ ուխտը վերականգնելով, հավատացնում եմ ձեզ, սիրելի քույրեր և սիրելի եղբայրներ, մեզ էլ Տերը կօգտագործի, որպեսզի վկայենք Քրիստոսի համար, և մեր այս կյանքը կօգտագործի այս մկրտությունով, այս ուրեմն եկեղեցի մտնելու մեր կյանքը կօգտագործի Տերը մեր մեջ և մեր ժողովրդի մեջ փրկություն անելու համար, որովհետև այսօր մենք այսպես ոնց որ կարդացինք Եսայի մարգարեն, ասում է, քեֆ են անում առաոտվային ծիրիկուն, ուտում, խմում, բայց ես նայում եմ մեր ժողովրդին, իրոք սա շատ ցավալի է, ես չեմ ասում թող չուրախանան, բայց ես ինքը շատ եմ սիրում, որ ժողովրդը ուրախանում է, բայց իրոք մեր ժողովրդը, այսպես, այստեղ գրված էս վատ ձևով է, էլի քեֆ անում, մենք կարծես թքած ունենանք մեր կողքինի վրա, հնարավոր է, որ մեր կողքից 1000 հոգի, 10000 հոգի, 1 միլիոն հոգի մեռնի, ես երկու օր հետո գնամ, քեֆ անեմ, երկեմ, բարեմ, և ընդհանրապես անցյալ անգամ Վահան եղբայրը հիշում է, խոսում էինք, ասում մեր ժողովուրդը տարօրինակ բան ունի, գնում ենք քեֆի մկրտությանը, հարսանիքային չա, մի հատ կանգնում են զինվորների կենացն են խմում, զոհվածների բան, ու մտածում են, որ այդ կենացը խմեցին, վերջ, զոհվածների հարցերը լուծվեց, զինվորների հարցերը լուծվեց, սահմանների հարցերը լուծվեց, ծով վեր ենք կենում, սկսում ենք ադրբեջանական երկերի տակ երկենք պարենք, ճիշտ է, երկերը հայերեն են, բայց ադրբեջանական երկեր են դրանք, թուրքական երկեր են,
որ մենք չգիտենք ցավոք սրտի, սա էլ է մեր արմատներից հեռանալու ուրեմն արդյունքը։ Ուրեմն պետք է հրաժարվենք մեր խոզերից, մեր խոզություններից, սրանք թաղենք ծովի հատակում, սա մկրտության ուխտը վերականգնվելու ուրեմն ձևերից մեկն է։ Հաջորդ հատվածը, որ ես կարդալու եմ ձեզ համար, որը մկրտության խորհրդապատկերն է, գրված է Կողոսացիների թղթում, Պողոս Առաքյալի երկրորդ Կողոսացիների 2:11-12 Եվ դուք կատարյալ եք նրանում, որ գլուխն է ամեն իշխանության և պետության։ Նրա մեջ դուք էլ թլպատվեցիք անձեռագործ թլպատությամբ։ Այսինքն այստեղ թլպատությունն էր, թլպատությունը ընդհանրապես որպես ուխտ Աստծո հետ մկրտությունն էլ է, չէ՞ ուխտ։ Հին ուխտում թլպատության միջոցով էին ուխտանում Աստծո հետ, հիմա այդ թլպատությունը որպես պատկեր էր մեզ, որ մենք էլ նոր ուխտ ենք անում Աստծո հետ, բայց մկրտության միջոցով։ Ահա Պողոս Առաքյալը սրա մասին է խոսում։ Դուք էլ թլպատվեցիք անձեռագործ թլպատությամբ, Քրիստոսի թլպատությամբ մի կողմ դնելով մեղքերի մարմնավոր մարմինը, թաղվելով նրա հետ մկրտության մեջ, որի մեջ նաև հարություն առաք նրա հետ Աստծո զորությանը հավատալով, որ նրան հարություն տվեց մեռելներից։ Սուրբ Պողոս Առաքյալը ասում է, որ այդ թլպատությունը, ինչպես թլպատությունով մենք ուխտ էինք անում Աստծո հետ հին ուխտի ժամանակ, հիմա էլ դուք նույն թլպատության ուխտն եք անում։ Այտենց էլ գրած ասում է, դուք թլպատվեցիք, բայց անձեռագործ թլպատությամբ, որը մկրտությունն էր, որի միջոցով դուք էլ այդ ուխտարեցիք, եւ մի հատ էլ կարդամ, որ տեսնեք, որ ինչ ասում Պողոս Առաքյալը։ Նրա մեջ դուք էլ թլպատվեցիք անձեռագործ թլպատությամբ, Քրիստոսի թլպատությամբ մի կողմ դնելով մեղքերի մարմնավոր մարմինը, թաղվելով նրա հետ մկրտության մեջ, որի մեջ նաև հարություն առաք նրա հետ Աստծո զորությանը հավատալով, որ նրան հարություն տվեց մեռելներից։ Մկրտության ժամանակ մենք մեռնում ենք և հարություն ենք առնում Քրիստոսի հետ։ Ահա, քանի որ դեռևս ժամանակ ունենք, երկու բան էլ Հովհանես Ավետարանի 5-րդ գլխում պատմում է մի ավազանի մասին, որ կոչվում էր ոչխարների ավազան, եւ այստեղ ոչխարների դռան մոտ եղող ավազան, եւ այս ավազանում հիշում եք այդ անդամալույծը, որ տարիներ ի վեր պարկած էր, բան, եւ ովքեր ընկնում էին այդ ավազանի մեջ, այսպես բան էին անում, կենթանացած բժշկված դուրս էին գալիս, եւ այդ մարդը սպասում էր տարիներով, սպասում էր, բայց մեկը չկար, որ իրան այդ ավազանի մեջ գցեր։ Այս ավազանը, ոչխարների դրան մոտ եղող ավազանը, մկրտության խորհուրդն էր, ովքեր անցնում են այս ավազանով, բժշկում են իրանց բոլոր մեղքերից, բժշկում են իրանց բոլոր հիվանդություններից, եւ այս Հիսուսը, որ եկավ, անձամբ բժշկեց այս մարդուն, հիշում ենք սա, այդ ավազանի մոտ բժշկեց այդ մարդուն, եւ մենք էլ այդ ավազանի մոտ, եկեղեցու մկրտության ավազանի մոտ բժշկում ենք մեր մարմնավոր վիճակից, մեղքերից եւ այլն։ Եվ հաջորդ ավազանը Սիլովամի ավազանն էր, որի ծնեք ուրին Տերը ասեց գնա լվացվի այդ ավազանի մեջ եւ կտեսնես։ Ահա սա էլ տեսնում ենք մկրտության խորհուրդ, որովհետեւ մենք ուիր էինք հոգեւոր իմաստով, ինչպես այս մարդը ֆիզիկապես ուիր էր, եւ Քրիստոսը բժշկեց իրան, բայց ասաց գնա ավազանում լվացվի եւ կտեսնես, գնաց լվացվեց եւ սկսեց տեսնել։ Ահա այդպես էլ Քրիստոսը մեզ ասում է գնա լվացվի եւ կտեսնես, ովքեր որ կուիր են, եւ մարդը չի կարա տեսնի։ Ես ինչի սկզբից ասեցի, մենք չպետք է մտածենք մեր ժողովրդի մասին, դրսին եղող մարդկանց մասին, մենք պետք է մտածենք ինքներս մեր մասին։ Մարդիկ կուիր են, չեն տեսնում, չգիտեն։ Նինվեցինների նման, ասում է, չգիտեն իրենց աչը ձախը, Հովնան Մարգարեն, որ նեղվել էր Աստծուց, թե ինչի պտի ես սրիկաներին փրկես, ասես, չգիտեն մարդիկ, կույր են, չգիտեն իրենց աչ ու ձախը, որնա լավ, որնա բարի, որնա չէ, բայց մենք գիտենք, չէ, շատ հաճախ մենք հավատացելներով այնպես ենք ապրում, կարծես կույր լինենք, կարծես Աստծո լույսը չլինի մեր վրա, կարծես Աստծո լույսը ստացած չլինենք,
մենք պետք է վերականգնենք մկրտության ավազան, ավազանի ես ուխտը, պետք է գնանք էլի այդ ավազանի մոտ լվացվենք, ոչ թե նորից պետք է մկրտվենք, մկրտությունը մեկ է, բայց ապաշխարությունով վերականգնվում է այս ամեն ինչը։ Սերի քույրեր, եղբայրներ, կարդացինք Եսայի մարգարեն, հիշեցինք Երեմիա մարգարեն, որ շատ նման է մեր ժողովրդին այսօրվա օրերին, ինչ անենք, գոնե մենք որպես հավատացյալներ վերականգնենք Աստծո այդ մեր ուխտը, մենք անձամբ մեղագանք, ապաշխարենք, չապաշխարացնենք սրան նրան, մենք անձամբ ապաշխարենք մեր սխալների համար, ես, դու, Աստծո այդ մեր ուխտը վերականգնենք, մեր խոզերին, դևերին, բաներին քշենք, խորտակենք, կործանենք, եւ այդ ժամանակ Տերը մի ճաճար կանի։ Պետք չի հույս դնել մեր արտաքնապաշտության, միջմիջար մեր սիրտը Աստծո հետ չի։ Պետք չի մեր հույսը դնել Գրիգոր Լուսավորչի բանի։ Մինչև հիմա Զաթի իրանց աղոթներով ենք էլի մնացել, բայց մի պահ գալու այդ աղոթները չեն օգնելու։ Որտեղից գիտեմ։ Աստծո խոսքից գիտեմ։ Ասում եմ, եթե Դանիելը, Նոյը, էլով էր, Հոբը, հիշեցի, կանգնեն աղոթեն, չեմ լսելու իրանց։ Ենքան էր հասել Իսրայելի մեղքերի բանը, որ այդ երեք մեծագույն հավատացյալների անունն է տալի Տեր Աստծո, ասում է Դանիելը, Նոյը, Հոբը, կանգնեն, աղոթեն, չեմ լսելու։ Այ հնարավոր է մի հատ այնպես պահի հասնենք, որ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը նարեկացին բանը, աղոթեն, չենք լսելու, Աստված չի լսելու իրանց, արդեն մեր մեղքերը ենքան հասած են և կործանումը մոտենալու է։ Վախենալու բաներ է, բայց այս վախը թող տանի մեզ ապաշխարության և հավատանք, որ Աստված ողորմած է, մի գուցե, և ոչ թե մի գուցե ապաշխարենք փրկի, այլ մի գուցե Աստված դեռևս շանս է տալիս մեզ, դեռևս ժամանակ է տալիս մեզ ապաշխարելու, եկեք ապաշխարենք, ամեն մեկս մեր համար, դարձի գանք, որպեսի Աստված փրկի, որպեսի Տերը ողորմություն անի, հույսներդ մի դրեք մեր սրբերի վրա, հնարավոր է, որ սրբերի բարեխոսությունը ինչ-որ հատվածում կանգ առնի, մենք պետք է արդեն այդ ճանապարհով քայլենք, այն այգին, որ ախաղող պիտի տար, ազող չտանք։ Եվ մի վախեցեք ոչ մի սատանայից, ոչ մի դևից, ոչ մի աշխարհային իշխանությունից, Աստված բոլորի վրա իշխանա։ Հովհաննես Ոսկեբերյանը այդ խոզերի պատմության մեջ մի հետաքրքիր բան է անում, դիտարկում է անում, ասում է տեսեք, դևերը նույնիսկ խոզերի մեջ իրավունք չունեին մտնելու, իշխանություն չունեին, ուր մնաց մարդու մեջ մտնեն, ուր մնաց մարդու վրա իշխանություն, որ Աստծո պատկերով և կերպանով ստեղծվել, այսինքն ո՞նց է, որ դևերը մեր վրա իշխանությունն են, մենք ենք թույլ տվել, նույնիսկ խոզերը, որ անբան անասուն էին, կեղտոտ անասուն էին, չէին կարա մտնեին մեջը, բայց այսօր շատերը մեր մեջ դևերի ծառաներ ենք, որտեղ մենք ենք թույլ տվել, քանդել ենք այդ ցանկապատը, առամարել ենք Աստծո պատվիրանները, առամարել ենք սրբության կյանքը, արտաքնապաշտությունով սրան նրան խաբելով ապրել ենք, վերջում սկսել ենք մենք ինքներս էլ մեզ խաբել, մտածելով, որ շատ հավատացյալ, լավ հավատացյալներ ենք, բայց Աստված սրտին է նայում, Աստված մեզ է նայում, ինձնից սկսած, քեզնից սկսած, սրան նրա մասին մի մտածի, քո մասին մտածի, որպեսի փրկվես, որպեսի լույս լինես և քո կողքիններին լույսավորես, լուսավորես, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։